ընկերները շատ ակտիվ աշխատում են։ Բայց ես պիտի հարց հնչեց եւ այդ հարցի ոչ թե հեղինակի, այլ ցիտվող հեղինակի ձևակերպումը կարծում եմ էլի պիտի մեկնաբանեմ, որովհետեւ ես հասկացա, որ մարդիկ կան, ովքեր մեզ մեղադրում են Ղարաբաղ Ադրբեջանի կազմում ճանաչելու մեջ։ Ես ուզում եմ էլի հստակ արձանագրեմ, չնայած մի քանի անգամ արձանագրել եմ։ Արդյոք Հայաստանի որևէ իշխանություն Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի կազմում, եւ որ իշխանությունն է ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Այո, Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, եւ դա իրականացվել է ձեր հիշատակած Վարդան Ոսկանյանի հեղինակությամբ, որովհետեւ այն պահին, երբ Հայաստանը ընդունել է մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք, այդ պահից սկսած ճանաչել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Ես այս ամբյոնից այդ թեմայով մի ժամանոց ելույթ եմ ունեցել, եւ ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ այդ մի ժամանոց ելույթին հետո որևէ բովանդակային հակադարձում տեղի չի ունեցել, որևէ։ Այսինքն մեկը չի ասել, չէ, այդպես չի, հիմա պետք չի բան անել, այսպես հիստերիկ հայտարարություններ անել, եւ ավելին ասեմ, Վարդան Ոսկանյանն է եղել, որ հրապարակային Հայաստանի Հանրապետությանը ճանաչել է օկուպանտ, եւ Հայաստանի Հանրապետությունը Վարդան Ոսկանյանի եւ իր ղեկավարի այս երկու գործողությունները չի կարողացել հաղթահարել, այո, մինչեւ այսօր չի կարողացել հաղթահարել, եւ մենք պետք է խոստովանենք, որ այդ հայտարարությունները մենք հնարավոր է երբևէ չկարողանանք հաղթահարել։ Մենք հիմա փորձում ենք կառավարել այդ հայտարարության հետևանքները, որովհետև այն ժամանակ ոչ թե Վարդան Ոսկանյանն ու Ռոբերտ Քոչարյանն են ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի մաս, այլ Հայաստանի Հանրապետությունն է ճանաչել Ղարաբաղը Ադրբեջանի մաս, թող լացակումած կամ խրող ելույթներ չունենան։ Եվ դա տեղի ունեցել 2007 թվականին, եւ դա եղել է իշխանության փոխանցման 2007-2008 թվականի իշխանության փոխանցման կոմբինացիայի մասը։ Սերժ Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանն են Հայաստանը ճանաչել Ադրբեջանի մաս։ Հիմա մենք բոլորովս Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի մաս։ Այդ հլը բանա, այդ հլը կարողա լեզվի սայթակում չի, այդտեղ ուրիշ խորքեր էլ կան, եթե ես ճիշտ լսեցի, ես ինչ ասեցի։ Եվ հետևաբար Ռոբերտ Քոչարյանն է Ղարաբաղը ճանաչել Ադրբեջանի մաս, Լեռնային Ղարաբաղին դուրս թողնելով 1998 թվականին բանակցային գործընթացից, և գնալով 99 թվականի նոյեմբերին վավերացնելով ՀՀԿ անվտանգության Ստամբուլյան խարտիա։ Հիմա արդյոք մենք պայքարել ենք այդ որոշումների դեմ, որպեսզի այդ որոշումները կարողանանք հետ պտտել, իմ նշած որոշումները, այո, մենք պայքարել ենք, եւ բոլորը դեք տեսել, թե մենք ինչպես ենք պայքարել։ Արդյոք հաջողել ենք։ Ոչ, չենք հաջողել, չենք հաջողել, եւ ժամանակն է խոստովանել, որ երևի չենք էլ հաջողելու։ Բայց այդում վրա են ինչ